անկախ խաղաղապահների ներկայությունից Արցախը պետք է մտածի իր պաշտպանության մասին։ Մեր զրուցակիցն է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը։ Պարոն Նավասարդյան, Միսկի խմբի ֆրանսիացի և ամերիկացի համանախագահների և Արցախի նախագահի հանդիպումը չեղարկվել է հայկական կողմի նախաձեռնությամբ։ Պատճառաբանությունը ռուս համանախագահ Պոպովի տարածաշրջանային այցի չմասնակցելն է։ Ստացվում է, Արցախի իշխանությունները այսուհետ իրենց քայլերը պայմանավորում են Ռուսաստանով և Մինսկի խումբը այլևս ակտուալ չեն նրանց համար։ Ինձ համար շատ տարօրինակ է, որ հանդիպումը տեղի չունեցավ, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, որ բոլոր շաբաթների ընթացքում Ռուսաստանը բավականին ինտենսիվ ներգրավված էր հակամարտության մեջ և պատերազմի հետ կապված բոլոր խնդիրներում։ Ենթադրում եմ, որ կային որոշակի կապեր Արցախի ղեկավարության հետ և կարծում եմ, մյուս երկու համանախագահների հետ հանդիպումը լրացուցիչ նշանակություն կարող էր ունենալ հենց Արայիկ Հարությունյանի համար։ Հայաստանյան կողմի հրաժարումը այդ հանդիպումը կայացնելուց կարծում եմ կարուցողական քայլ չէր և ինչ որտեղ մեր նպատակներին հասնելու շանսերի նվազեցման կարող է բերել։ Նկատի ունեք Մինսկի խմբի ձևաչափում Արցախի խնդրի հետ կապված հնարավորությունների նվազման։ Ընդհանրապես, որովհետև որքան էլ քիչ ազդեցություն ունենա Մինսկի խմբի համանախագահությունը գործընթացի վրա, ամեն դեպքում դա այն ձևաչափն է, որտեղ կարելի է քննարկել շատ կարևոր հարցեր։ Նախ, եւս մեկ անգամ հիշեցնել այն խնդիրները, որոնք կան Ադրբեջանի հետ կապված, որը Ադրբեջանն է խախտել զինադադարը, իսկ Մինսկի խմբի համանախագահները միշտ էլ պնդում են, որ զինադադարի խախտումը անթույլատրելի է, այսինքն կողմերից մեկը արդեն գնաց Մինսկի խմբի համանախագահների դիրքորոշումների դեմ։ Կան նաև այլ հարցեր կապված և ռազմական հանցագործությունների և գերեվարված մարդկանց խնդիրների և անհետ կորածների հետ և վարձկանների մասնակցությամբ, այսինքն բազմաթիվ խնդիրներ կան, որոնց վերաբերյալ լրացուցիչ պնդումներ և խնդիրների բարձրացում կարող էր լինել նաև Արցախի ղեկավարության կողմից, և այդ շանսը բաց թողնելը ես սխալ եմ համարում։ Վտանգվում է Արցախի ինքնիշխանությունը, առաջին հերթին ռուսական գործոնն է դեր խաղում այնտեղ։ Եթե նույնիսկ տեսականորեն ենթադրենք, որ այդպիսի խնդիր կա, ամեն դեպքում Մինսկի խմբի համանախագահների հետագա աշխատանքների համար կարևոր օրակարգային հարցերը պետք է բարձրացվեն հնարավորինս արագ, որպեսզի տեսնենք, ինչպիսի արձագանք կա այնտեղից և ինչպիսի շանսեր կան այդ հարցերը արդիականացնելու և կարևորելու։ Որքան էլ մենք համարենք, որ Մինսկի խումբը խաղից դուրս էր բավականին երկար ժամանակ և կարող է այդպես էլ շարունակվի, սակայն պետք է օգտագործել բոլոր շանսերը, անկախ նրանից, թե դրանք որքանով են բարձր կամ ցածր։ Տվյալ դեպքում խոսքը գնում է Արցախի մասին, իսկ Արցախի անվտանգության նկատմամբ ամբողջությամբ իր վրա պատասխանատվությունը վերցրել է Ռուսաստանը, և դա բխում է նրա եռակողմ հայտարարությունից։ Եվ եթե Հայաստանը զրկվել է իրավունքից Արցախի տարածքում ունենալ զինուժ, նշանակում է, որ Հայաստանը այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չէ, և սա փաստագրված է, դրա հետ այլևս վիճել իմաստ չունի, սա կայացած փաստ է, և եթե Ռուսաստանը իր խաղաղապահների միջոցով այսօր է ստանձնել պատասխանատվություն, ապահովել Արցախի հայ բնակչության անվտանգությունը և նաև պահպանել այն բնագիծը, որը ձևավորվել է այդ երակողմ հայտարարության արդյունքում, պարզ է, որ պատասխանատվությունը ցանկացած միջադեպի համար այդ կողմի վրա է։ Եվ որքան էլ այստեղ սադրանքներ լինեն Ադրբեջանի կողմից, դա ոչ մի բան չի փոխում տվյալ դեպքում, բայց այն, որ Արցախի պաշտպանության բանակը պետք է ավելի արագ վերակազմավորվի և սկսի իրականացնել իր գործառույթները, այստեղ ակնհայտ է, որովհետև որքան էլ խաղաղապահները փորձեն ամեն մի յուղում բնակելի վայրում ներկայ լինել, այդ ներկայությունը կարող է բավարար չլինել անվտանգության խնդիրը 100%-ով լուծելու համար։ Եվ այստեղ անհրաժեշտ է, որ անկախ խաղաղապահների ներկայությունից Արցախը նաև մտածի իր պաշտպանունակության մասին, և դա բնականաբար պետք է լինի ռուս խաղաղապահների հետ սերտորեն համագործակցելով, բայց միայն իրենց վրա հույս դնելը ճիշտ կողմնորոշում չէ։ Խոտանված ռազմամթերքի մատակարարման գործով քրեական գործ է հարուցել։ Առաջին լրատվականի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական գլխավոր վարչությունում քրեական գործ է հարուցվել խոտանված ռազմամթերքի մատակարարման գործով։ Հիշեցնենք, որ փաստաբան Ալեքսանդր Սիրունյանը օրերս իր հարցազրույցներից մեկում ասել էր, ըստ օդում կախված լուրերի, պատերազմի 4-5-րդ օրը, երբ արկերի պաշարը վերջացել էր, ժանգոտ ոչ պիտանի արկեր են բերվել Հայաստան։ Եթե հիշում եք,
տեսանյութ էր տարածված, որտեղ երևում էր, որ ճանապարհի երկայնքով արկերով լի արկղեր են շարված։ Տեսանյութում նաև մեկնաբանություն էր հնչում, թե արկերը թողած հայերը փախել են։ Իրականում դրանք ժանգոտ ու գործարության համար ոչ պիտանի արկեր են եղել։ Ըստ էլի օդում կախված լուրերի, հենց այդ ժանգոտ ու թնդանոթի մեջ պայթող արկերը եղել են Ջալալ Հարությունյանի ու Դավիթ Տոնայանի միջև կոնֆլիկտի պատճառը, ասել էր Սիրունյանը։ Մեզ չհաջողվեց պարզել, քրեական գործ հարուցվել է հենց այս պատերազմի օրերի մատակարարված, խոտանված ռազմամթերքի հետ կապված, որը, ինչպես արդեն նշեցինք, դարձել էր Դավիթ Տոնոյանի ու Ջալալ Հարությունյանի հայտնի վեճի առարկան, թե խոտանված ռազմամթերք գնելու վերաբերյալ այն բոլոր լուրերին, որոնք տարածվում էին վերջին 2-2.5 տարիների ընթացքում։ Նշենք, որ մեկ այլ աղմկահարույց գործով ևս ակնհայտ է դառնում, որ Հայաստանի Հանրապետության ՊՆ-գնումների գործընթացը խայտառակ ձևով է իրականացվել։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը 2019-ի մայիսին չեղարկել էր ռուսաստանյան Օրսիս ընկերության կողմից $1.9 million ZLT-2-380 Hunter LRF ֆիրմայի գիշերային տեսադիտման հատուկ սարքերի մատակարարման գործընթացը։ ՊՆ-գնումների հանձնաժողովի որոշմամբ մրցույթը չեղարկվել էր Օրսիսի կողմից նախկինում նմանատիպ մատակարարումների փաստը չհիմնավորելու պատճառով, սակայն որոշակի ժամանակ իրականացված քննության ժամանակ աղաղակող փաստեր էին ի հայտ եկել ՊՆ-գնումների վերաբերյալ։ Դրանից հետո ցավոք քրեական գործի վարույթը կարճվեց, իսկ ՊՆ-գնումներում նման պատկեր է եղել, քանի որ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության ՊՆ-ն ունեցել է զենքի մեկ մատակարար։ Հայաստանի Հանրապետության ՊՆ-ի համար զենք է գնել և մատակարարել մի ընկերություն, որը գրանցված է օֆշորում և պատկանում է հայտնի Դավիթ Գասպարյանին, Պատրոն Դավոյին։ Հիշեցնենք, որ օրերս էր մեր պատերազմի 3-րդ օրը, Օրսիսի տնօրենը դիմել է ՀՀՊՆ-ին անվճար ռազմամթերք բերել։ ՊՆ-ից մինչ օրս չեն պատասխանել։ Վերտարությամբ հարցազրույցի հիման վրա է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում նյութեր նախապատրաստվում։ Այդ հարցազրույցի ժամանակ փաստաբան Ալեքսանդր Սիրունյանը նշել էր, որ սեպտեմբերի 27-ի պատերազմից 3 օր անց Օրսիս ընկերության տնօրենը առաջարկով դիմել է Հայաստանի Հանրապետության ՊՆ-ին՝ մի կողմ դնել առկա տարաձայնությունները և ցանկացած ռազմամթերք, փամփուշտից մինչև ծանր տեխնիկա, գնալ ու անվճար ու և անսահմանափակ քանակի բերել, որից հետո 2021 թվականին նոր 5 տարվա կտրվածքով կմշակվի վճարման ժամանակացույց։ Սակայն Հայաստանի Հանրապետության ՊՆ-ից մինչ հարցազրույցի օրը չէին պատասխանել ընկերության առաջարկին։ Միայն հարցազրույցից հետո, երբ այդ փաստը դարձավ հրապարակային, նոր Հայաստանի ՊՆ-ից կապվել էին Օրսիս ընկերությանը և տեղեկացրել, որ ընդունում են առաջարկը։ Փաստաբանը, սակայն, հրաժարվել էր զինվորական քիչական գլխավոր վարչությունում բացատրություն տալ, քանի որ այդտեղ ակնհայտ շահերի բախում կա և այդ վարչությունը չի կարող օբյեկտիվ քննություն իրականացնել, ելնելով այն հանգամանքից, որ խնդիրը վերաբերում է ՊՆ-գնումներին, գնումների ընթացքում հերթական չարաշահմանը, իսկ ՊՆ-գնումների պատասխանատու Գագիկ Աֆրիկյանը զինդատախազ Վահե Հարությունյանի քենակալն է, բաժանող, իսկ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության պետի տեղակալ Գագիկ Մայրյանը ՊՆ-նախկին նախարար Դավիթ Տոնոյանի հետ բարեկամական կապերով է կապված, մասնավորապես գտնվում են թեսա աներձակ հարաբերություններում։ Հետևաբար Սիրունյանի խոսքերով ինքը առաջարկել է բոլոր նյութերը ուղարկել հատուկ քնչական ծառայություն, որտեղ արդեն իսկ նույն թեմայով քնվող քրեական գործ կա։ Արտուր Վանեսյանը, Փաշինյան, Ալիև, օպերատիվ կապի և 5 միլիարդի մասին։ ԱԱՀ նախկին պետ Արտուր Վանեսյանը հրապարակի հետ զրույցում անդրադարձել է Դուբայում Ալիևից Փաշինյանին փոխանցված $5 միլիարդ առաջարկի մասին տեղեկատվությանը։ Նա չի հաստատել ու չի երկել, ասելով, ինչ վերաբերում է հիշատակված հանդիպման կամ այդ ձևաչափով տեղի ունեցած բազմաթիվ այլ հանդիպումների բովանդակությանը, ապա հարկ եմ համարում ևս մեկ անգամ ընդգծել, որ չեմ պատրաստվում ծառայության բերումով ստացված տեղեկությունները հրապարակայնացնելը։ Մինչև ԱԱՀ տնօրենի պաշտոնում իմ պաշտոնավարման ավարտը, այդ կապը իրականացվել է իմ և ևս մեկ պաշտոնյայի միջոցով, ով մինչ օրս պաշտոնավարում է։ Օպերատիվ կապի շրջանակներում ես պարբերաբար հանդիպումներ եմ ունեցել Ադրբեջանի ներկայացուցչի հետ, այդ թվում Դուբայ քաղաքում։ Այդ շփումների արդյունքում բազմիցս տարաբնույթ տեղեկություններ եմ ստացել և փոխանցել Նիկոլ Փաշինյանին,
իսկ այդ շփումների մասին տեղյակ են եղել ազգային անվտանգության խորհրդի բոլոր անդամները, նշել է ԱԱՑ նախկին պետը, որը այժմ դավաճանության համար մեղադրում է վարչապետ Փաշինյանին և պահանջում նրա հրաժարականը։ Արթուր Վանեցյանի հայտարարությունը ունի հստակեցման կարիք։ Հեղափոխությունից հետո օպերատիվ կապի մասին խոսելով նա նկատի ունի հեղափոխությունից անմիջապես հետո, թե Փաշինյան ալի և առաջին հանդիպումից հետո, որովհետև առաջին հանդիպումը չհաշված հունիսին Մոսկվայում ֆուտբոլի աշխարհի առաջնության բացման առիթով Պուտինի միջնորդության ծանոթացումը տեղի է ունեցել 2018 թվականի սեպտեմբերի 28-ին Դուշանբեում, որը ստացավ հայտնի վերելակային բնորոշումը։ Դրա պատճառը կադրերն էին, երբ Փաշինյանը ու Ալիևը դուրս եկան նույն վերելակից։ Իրականում հանդիպումը եղել է ավելի տևական և ոչ վերելակում։ Համենայն դեպս միայն դրանից հետո հայտարարվեց օպերատիվ կապի ստեղծման մասին։ Արթուր Վանեցյանը չի հաստատում ու չի հերքում, որ չի բարձրաձայնի մանրամասները, միաժամանակ կրկնելով, թե Փաշինյանը դավաճան է։ Այսինքն նա ակնարկում է մանրամասների մասին և նույն ժամանակ հիշարժան է արդեն 2019-ի փետրվարին, այդ ժամանակ դերևս հայկական Արաքսավանում, Արցախ-Իրանյան սահմանին Արթուր Վանեցյանի հայտարարությունը, որ ոչ մի տարածք էլ չի հանձնվելու, այլ լինելու է ավելի ինտենսիվ վերաբնակեցում։ ԱԱՑ պետը այդ ժամանակ 2019-ի փետրվանին չուներ Ալիևի առաջարկների վրա։ Սա օտարի շահերը սպասարկելու ամենակոպիտ և վտանգավոր միտումն էր։ Վարուժան Ավետիսյան։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ազգային ժողովրդական բևեռի նախաձեռնող խմբի անդամ Վարուժան Ավետիսյանը։ Պարոն Ավետիսյան, դուք ԵՀԿ Միսկի խմբի ֆորմատի վերականգնման անհրաժեշտության հարցն եք բարձրացրել։ Այս կոնտեքստում ինչպես եք դիտարկում ֆրանսիացի և ամերիկացի համանախագահներին չհանդիպելու Արցախի նախագահի որոշումը Մինսկի խմբի ոչ լիարժեք կազմի պատճառաբանությամբ։ Հակապետական մոտեցում է, որը ավելի շատ օտարի շահերը սպասարկելու նպատակ ունի, քան հյուրային շահերին հետամուտ լինելու միտում։ Մարդը ուղիղ ձևով ցույց է տալիս, որ շարունակում է պատերազմի սկզբի շրջանի գիծը, երբ հայտարարեցին, որ միայն ռուսական խաղաղապահներն են իրենց համար ընդունելի։ Մինչ օրս այդ նույն գիծը շարունակում են։ Սա էլ դրա ամենակոպիտ ու վտանգավոր դրսևորումն է։ Մենք ինքներս մեզ դուրս ենք մղում միջազգայնացման բոլոր հնարավորություններից ու մեզ դնում նեղ ռուս-թուրքական պայմանավորվածությունների դաշտ։ Շատ վտանգավոր իրավիճակ է առաջանում։ Բայց միևնույն ժամանակ նկատի ունենանք, որ միայն Արայք Հարությունյաններով չէ իրականությունը լցված։ Վատ է, որ այսօր նա ներկայացնում է Արցախը, բայց դա չէ հայությունը։ Պարզապես նման որոշմամբ մենք այլևս Ֆրանսիայից ու ԱՄՆ-ից ոչինչ պահանջել չենք կարող։ Կա հայ ժողովուրդը որպես գերիշխան սուբյեկտ, և կա նաև հայկական պետականությունը, իսկ պետական ծառաները, այո, վնասում ու խանգարում են, որովհետև ֆորմալ ու առումով ժողովրդի անունից են հանդես գալիս, բայց դրանք ժամանակավոր երևույթներ են։ Դուք հնարավոր եք համարում այս փուլում և նման մթնոլորտում Մինսկի խմբի ձևաչափի վերականգնումը։ Այնուամենայնիվ հարցը պետք է միջազգային ասպարեզում մնա։ Այս պահին գործնական ձևաչափը Մինսկի խմբի ձևաչափն է։ Ամենակարճ և արդյունավետ ճանապարհը հարցի լուծումը Մինսկի խմբի ձևաչափով շարունակելն է։ Բայց եթե այդպես չլինի, ապա պետք է հիմնական դերակատարների հետ երկկողմ աշխատանք տարվի։ Առաջին հերթին ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի հետ պետք է աշխատել, որպեսզի կարողանանք ավելի մեծ թվով դերակատարներ ներգրավել։ Ինչքան բազմապիսի դառնա գործընթացը ու գործընթացով շահագրգռվածների շրջանակը, այնքան անվտանգ ու հայանպաստ լուծումների մեծ սպեկտրը ապահովելու մեզ համար։ Սա աքսիոմատիկ է։ Նախիջևան 9-րդ կետ, առաջին խնդիրը դրվեց։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը, խոսելով Իգդիր Նախիջևան գազամուխ կառուցելու թուրք-ադրբեջանական համաձայնության մասին, ահազանգել է Հայաստանի հարավը, Զանգեզուրը ենթակառուցվածքային օղակի մեջ վերցնելու և դրանով ճեղքելու վտանգին, նշելով, որ հրատապ բանակցողի փոփոխությունը նոյեմբերի 9-ի համաձայնության 9-րդ կետը փոխելու համար։ Այդ կետը վերաբերում է հաղորդուղիների բացմանը, այդ թվում Նախիջևան-Ադրբեջան տրանսպորտային միջոցների և բեռների փոխադրմանը, որը պետք է հսկի ՌԴԱԴԾ-ն։ Նույն կետում խոսվում է կողմերի համաձայնությամբ Նախիջևան-Ադրբեջան նոր հաղորդուղիների մասին։ Արմեն Աշոտյանը անում է թերևս բացառիկ բան։ Նա կոնկրետ մատնացույց է անում, թե նոյեմբերի 9-ի համաձայնագրի որ կետի փոփոխության խնդիր ունի նոր բանակցողը։ Դեր թողնենք հարցը, թե ի վերջո ով է լինելու այդ խորհրդավոր
նոր բանակցողը, միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանը, թե մարդ, որը ի հայտ կգա Մանուկյանի կառավարության կազմակերպած արտահերտ ընտրության արդյունքում։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը կարծես թե առաջինն է արմատական անդիմության գործիչներից, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրի առումով մատնացույց է անում փոփոխության ենթակա շատ կոնկրետ կետ։ Առայժմ արվել են ընդհանուր հայտարարություններ, որ չեն հաշտվի համաձայնագրի հետ, բայց ընդունում են իգիտություն, որ հարկ է հետագայում անել քայլեր, որոնք թույլ կտան իրավիճակը փոխել մեր շահին համահունչ։ Մինչդեռ, երբ խոսվում է կոնկրետությամբ, դա արդեն ստեղծում է հանրության առաջ պատասխանատվության բոլորովին նոր աստիճան։ Այդ իմաստով ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը 17-ի ձևաչափի համար դնում է այդ աստիճանի խնդիրը նոյեմբերի 9-ի համաձայնագրի 9-րդ կետ։ Հայաստանի բարդ դիլեմման, նախկին վարչապետի փորձը։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարություն է արել Հայաստանում և Արցախում ստեղծված իրավիճակի կապակցությամբ, արձանագրելով համընդհանուր ճգնաժամը։ Ըստ նրա, կառավարությունը, որի գործունեության ժամանակ առաջացել է ճգնաժամը, սահմանափակում է դուրս գալու հնարավորությունը։ Նա հույս է հայտնել, որ վարչապետը իր մեջ կգտնի հեռանալու համարձակություն։ Հայաստանում ստեղծվել է ներքաղաքական իրադրության այնպիսի տրամաբանություն, որտեղ մի կողմից ավելի բարձր են հնչում վարչապետի հրաժարականի կոչերը, մյուս կողմից այնպիսի շեշտադրությամբ, որոնք ավելի շուտ կարծես թե Նիկոլ Փաշինյանին ստիպում են մնալ, քան հեռանալ։ Կգտնի Հայաստանում ընդդիմությունը ներքաղաքական իրադրության այլ տրամաբանություն թելադրելու իմաստություն։ Այդ հարցը ուղիղ կախված է այն հանգամանքից, թե ընդդիմությունը ներկայում որքանով է իրապես պատրաստական ստանձնել կառավարման պատասխանատվությունը օր առաջ, այսինքն որքանով է պատրաստ պատասխանատվություն ստանձնել սահմանագծումների գործընթացի, անհետ կորածների և չհաստատված գերիների խնդրի համար։ Ամբողջ հարցը այն է, որ ամեն ինչ Ռուսաստանի ձեռքում է։ Ռուսաստանն էլ ունի իր շահերը և չի անի քայլեր, որոնք կարող են վտանգել իր շահը ու Ադրբեջանի Թուրքիայի հետ իր հարաբերությունը։ Մոսկվան բաց տեքստով ասում է, որ այդ հարաբերությունները շատ կարևոր են իր համար։ ներկայում Մոսկվայի համար Հայաստանի ներքաղաքական իրադրությունը գտնվում է ձեռնտու տրամաբանության մեջ, քանի որ ամեն ինչ արդարացվում է Փաշինյանի չհեռանալով։ Մյուս կողմից, չհեռանալով, Փաշինյանն էլ ընդունում է ամեն ինչ իր վրա վերցնելու տրամաբանությունը։ Հարցը առաջանում, դա անում է կամովին, թե ստիպված, որովհետև եթե Փաշինյանը հանկարծ կայացնում է հեռանալու որոշում, արկա տրամաբանությունը փլուզվում է։ Իրավիճակը բավական ծանոթ է Կարեն Կարապետյանի համար, որը եթե ունենար 2018 թվականի վարչապետի կարգավիճակի համար Սերժ Սարգսյանի հետ պայքարի որոշման համարձակություն, ապա կփլուզվեր Հայաստանը, կամ Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետ կամ հեղափոխություն տրամաբանության մեջ դնելու հաշվարկը, տրամաբանություն, որի ցանկացած ելքի պարագայում անխուսափելի պատերազմի պատասխանատվությունը մնալու էր Հայաստանի վրա։ Կարեն Կարապետյանը չունեցավ վարչապետի պաշտոնի համար պայքարի համարձակություն և Հայաստանը կամ փակուղուց դուրս բերելու իմաստություն։ Իրավիճակը անշուշտ հետ շրջել հնարավոր չէ, բայց տեղի ունեցածի գնահատումը կարևոր է Հայաստանը փակուղուց վերջապես դուրս բերելու համար։ Վարչապետի հեռանալու և նոր իշխանության ձևավորման հարցի հանգուցալուծումը այդ փակուղուց դուրս է։ Տրամաբանական փակուղում մնալու դեպքում էական չէ, Փաշինյանը կմնա, թե կգնա, Հայաստանը մնալու է խաղից դուրս։ Ինչ կլիներ, եթե Փաշինյանին թողնեին մենակ, Պուտինի գիշերային այցը Բաքու։ Ճիշտ քաղաքականության դեպքում պատերազմը կարելի էր հետաձգել, այն կարող էր տեղի ունենալ ավելի ուշ։ Մտավորականների հետ հանդիպմանը ասել է 17-ի վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանը, նշելով, որ 2.5 տարի բանակցությունը մտցվել է փակուղի, հակառակորդին գրգռել են և հասունացրել պատերազմը։ Անդիմություն իշխանություն հետ պատերազմական սուր դիմակայության համատեքստում այդուհանդերձ կան կարևոր հարցադրումներ, որոնք հազվադեպ, բայց շոշափում են, պարունակելով հարցադրումներ, որոնց պատասխաններն են ի վիճակի ամբողջացնել Հայաստանի և Արցախի հետ կատարվածը։ Առանցքայիններից մեկը պատերազմի հարցն է, այդ թվում թշնամուն գրգռելու խնդիրը։ Նախկին իշխանությունը լավ գիտեր, թե ինչ է լինելու, դրա համար հենց սկզբից մեզ մեղադրում էր Արցախը հանձնելու մտադրության համար, զրկելով բանակցային ճկունությունից։ Այդ մտքի հեղինակը ԱԺ փոխնախագահ Լենա Նազարյանն է։ Հայաստանում ԱԺ-ը մի փուլ է, որտեղ բոլորը փորձում են
առավելագույնս զերծ մնալ պատասխանատվության բերից եւ դնել այն ուրիշ ուսերի վրա։ Այդուհանդերձ հանգամանքը թերևս արժանի է դիտարկման, ինչ կասեր Նիկոլ Փաշինյանը իր հրետորաբանության առումով, եթե նախկին կառավարող համակարգը գործնականում հետ հեղափոխական առաջին օրերից եւ շաբաթներից ինտենսիվ կերպով չմեղադրեր Փաշինյանին հող հանձնելու համար, ինչ կաներ Փաշինյանը, եթե նրան այդ առումով թողնեին մենակ, չմեղադրեին եւ նա փաստորեն ստիպված չլիներ Արցախի հարցում կոշտ հայտարարություններով հերքել մեղադրանքները եւ փաստորեն գրգռել ճշնամուն, ինչպես ասում է Վազգեն Մանուկյանը, կամ ինչ պետք է ասել Նիկոլ Փաշինյանը, եթե նրան չմեղադրեին եւ թողնեին մենակ, այդպիսով զրկելով օրինակային փաստարկից, որ բերում է Լենան Ազարյանը։ Ի վերջո, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը չէր կարող որևէ միանձնյա ստորագրությամբ հող հանձնել, առավել ևս, որ օգոստոսի 17-ի հանրավակում հենց ինքը հայտարարեց, որ որևէ տարբերակ լինելու դեպքում դիմելու է ժողովրդի հավանությանը։ Չէ՞ որ այդ դեպքում Փաշինյանի նկատմամբ ընդդիմության առավելությունը կլիներ շոշափելի, քանի որ նրան հանգիստ թողնելը միայն ու միայն բարձրացնելու էր նրա հանդեպ վերահսկողությունը։ Մեղադրանքները առաջին իսկ օրից հնչել են հենց Փաշինյանին կոշտության մղելու և պատերազմի դեպքում պատասխանատվությանը նրա վրա դնելու համար, թե հնչել են զուտ ներքաղաքական հաշվարկից ելնելով, ինչպես ավանդաբար, իսկ այն, որ պատերազմը հասունանում է, նախկին համակարգը թերևս գիտեր վստահաբար։ Ավելին, Վազգեն Մանուկյանը խոսում է ճիշտ քաղաքականության դեպքում հետազգելու հնարավորության մասին, եղել է այդ հնարավորությունը թե ոչ, ասելը շատ բարդ է, դրա համար պետք է հետնաբեմային տեղեկատվության ահռելի պաշար, բայց այդ համատեքստում արժե դիտարկել եւ այն, որ գուցե հենց Թավշյա հեղափոխության հանգամանքը օգնեց 2.5 տարի հետազգել պատերազմը, որին Ալիևը ըստ ամենայնի պատրաստվում էր 2018-ի հոկտեմբերի հաշվարկով։ Վերջին հաշվով բաց է հարցը, թե ինչու Ադրբեջանի նախագահի 2018-ի հոկտեմբերին նախատեսված հերթական ընտրությունը Ալիևի որոշումով տեղափոխվեց 6 ամիս առաջ, 2018-ի ապրիլ, ինչի համար էր Ալիևը 2018-ի հոկտեմբերին ազատում իր ձեռքը, և ինչ կլիներ, եթե 2018 թվականի սեպտեմբերյան գիշերը Պուտինը ժամանելով Բաքու չհորդորեր նրան հաջորդ օրը Դուշանբեում զրուցել Փաշինյանի հետ։ Իդեպ, Պուտինը Բաքու էր մեկնել 2018 թվականի սեպտեմբերի 27-ին։